Ողջույն, հարգելի հեռուստադիտող։ Ձեզ հետ Կրկին Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Մենք շարունակում ենք պատմել Ռուսաստանի հրաշալիքների մասին։ Այսօր կպատմենք Կարմիր հրապարակում գտնվող Վասիլի Բլաժենն ու տաճարի մասին։ Իվանը Հեղցարի օրոք կառուցված այս բացառիկ կառույցը Ռուսաստանի ու Մոսկվայի խորհրդանիշն է։ Սա թերևս ամենաճանաչված ռուսական եկեղեցին է։ Ըստ լեգենդի, հզոր միապետն այն կառուցել է ի պատիվ Կազանի գրավման ու նրա եզակիությունն ապահովելու համար շինարարական աշխատանքների ավարտից հետո հրամայել է կուրացնել ճարտարապետներին։ Վասիլի Բլաժենն ու տաճարի մասին պատմող այլ լեգենդներն ու իրական պատմությունները մեր տեսանյութում։ Վասիլի Բլաժենն ու տաճարը կառուցվել է 1555-ից 1561 թվականներին։ Այն իրենից ներկայացնում էր 8 եկեղեցիների շուրջ պարից ու նրանց կենտրոնում գտնվող 65 մետր բարձրությամբ 9-րդ գլխավոր եկեղեցուց կազմված անսամբլ։ Շուրջ պարի 4 մեծ եկեղեցիները հստակ կողմնորոշում ունեն դեպի աշխարհի 4 կողմերը։ Վերևից տաճարին նայելիս կարելի էր տեսնել կանոնավոր 8-անկյուն աստղ։ Վեֆլեհեմյան աստղը, ինչը ռուսական եկեղեցիներում հաճախ հանդիպող աստվածամոր սիմվոլն է։ Քչերը գիտեն, որ այս տաճարի իրական անվանումը Պոկրովսկի տաճար է, ինչը բառացի թարգմանությամբ նշանակում է Սուրբ Աստվածածնի պաշտպանության կամ հովանավորության տաճար։ Վասիլի Բլաժենն ու տաճարի բոլոր 9 եկեղեցիները անկախ շինություններ են, առանձին մուտքերով եւ ելքերով։ Տաճարը իր պատմության ընթացքում շատ անգամ վերանորոգվել ու թարմացվել է։ Այսօր տաճարի ներքին հարդարման մեջ կարելի է տեսնել միանգամից մի քանի դարաշրջաններին բնորոշ որմնանկարներ։ Մանր հակադրությունների ընդհանուր համադրության գաղափարն ակտուալ է, ինչպես տաճարի ճարտարապետության, այնպես էլ ներքին հարդարման մեջ։ Թվում է, թե այս յուրահատուկ կառույցի ճարտարապետներն օգտագործել են ժամանակին հայտնի բոլոր հնարավոր զարդանախշերն ու դեկորատիվ լուծումները։ Շատ են թրծված կավից դետալները, որմնանկարներում հաճախ հանդիպում են այդ տարիների Մոսկվայի համար բավականին խորթ ծաղկազարդումներ։ Պահպանված սակավ աղբյուրները վկայում են, որ սկզբնական շրջանում տաճարը փայտաշեն էր ու կոչվում էր Սուրբ Երրորդություն։ 9 եկեղեցիներից յուրաքանչյուրի անվանակոչությունն իր պատմությունն ունի։ Եկեղեցիներից մեկն անվանակոչվել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով։ 1588 թվականին տաճարի հյուսիսարևելյան մասին կից Սուրբ Վասիլի Բլաժենն ու մասունքների հանգչելու վայրում կառուցվեց սրբին նվիրված եկեղեցին։ Նոր կառույցը տաճարի միակ եկեղեցին էր, ուր դարեր շարունակ ամեն օր պատարագ էր մատուցվում։ Աստիճանաբար տաճարը սկսեցին անվանել Երանելի սրբի անունով։ Հնագիտական վերջին ուսումնասիրությունները փաստում են, որ տարբեր ժամանակներում ռուսական այս Երուսաղեմում եկեղեցիների ընդհանուր թիվը հասել է 25-ի։ Վերջին վերակառուցումներից հետո այն 10-ն էր, 9 գումարած 1։ 9 հիմնական եկեղեցիների և 10-րդը Վասիլի Բլաժենն ու եկեղեցին։ 1923 թվականին տաճարին բախտ վիճակվեց հայտնվել այն եզակի կառույցների շարքում, որոնք մտան պատմության պետական թանգարանի կազմի մեջ։ Հայրենական մեծ պատերազմի ժամանակ կառույցի գունագեղ գմբեթները պատվեցին հատուկ գորշ ներկով, որպեսզի թշնամու օդաչուների համար ցանկալի թիրախ չդառնան։ Պատմում են, որ պատերազմի ավարտից անմիջապես հետո Ստալինի մինիստրներից մեկն առաջարկել է քանդել Վասիլի Բլաժենն ու տաճարը հաղթանակի շքերթների համար ավելի լայն հրապարակ բացելու նկատառումով, սակայն արժանացել է ղեկավարի կոշտ մերժմանը։ Այդ պահից ի վեր տաճարի անձեռնմխելիությունն արդեն դուրս է բոլոր քննարկումներից։ Կարելի է անվերջ նայել այս գունագեղ տաճարին, գերվել նրա յուրօրինակ ճարտարապետությամբ ու մինչև վերջ չհասկանալ, ինչն է տաճարը, որ չնայած գույների ու երանգների բազմազանությանն ու դետալների բազմավոճությանը, այն գրավում է իր հավաքական ներդաշնակությամբ։ Վասիլի Բլաժենն ու տաճարը Մոսկվա այցելող զբոսաշրջիկների ամենասիրած վայրերից մեկն է։ Այն Ռուսաստանի ու Մոսկվայի այցեքարտն է, ռուս մշակույթի ու հոգևոր կյանքի հավաքական կերպարը, որ աշխարհին է ներկայանում իր ողջ հիասքանչ վեհությամբ ու անհաղթելի հզորությամբ։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։